դա պրոբլեմա է եւ պիտի փորձենք հնարավորինս բեռնաթափել։ Ծնողները եւս մեղավոր են։ Ինչ ասես, գտնում են իրենց դպրոցական, եթե երեխաները միայն մենք հաշվել ենք, միայն իրենց դպրոցական դասագրքերը տանեն, լրացուցիչ խնդրագրքեր ուսուցիչները չուզեն, այս լրացուցիչ ծավալներ չանեն, իրենց ճաշը թեթև դնեն, ծանր բաներ չդնեն, հավատացեք, այդ պայուսակների ծավալը միանգամից կփոքրանա։ Ինքը բարդ խնդիր է բավականին։